երեխաների հետ ամեն մի 5 երեխայի համար մի հատ դասատու ունենք, որ կարողանում են նստեն կողքները եւ իրենց բացատրեն, ոչ թե ինչպես ծերերով դեր համարանում։ Հիմա կարող են կարծում եմ ձեր ուտը ինչքան ունեն, կարծում եմ այն մեծ թղթերի վրա որ բերել են բաժանենք։ Անայ ջան, 2 տարի տակա։ Ահա, դուք դի 2 տարին անեմ այո։ Okay, հիմա բերեք